իրանի յուրական ճյուղս խոստով անենք, որ մենք իրան խաչողների մեր արարքներով խաչում ենք իրան։ Նա մորթվում է մեր տեղը, բայց սիրում է մեզ, մորթվելով սիրում է մեզ, Տիրոջ։ Եվ Սուրբ Հոգին ուզում է, որ մենք իսկապես զղջանք մեր արարքների համար, մեր մեղքերի համար։ Իսուս կանգնել է և նայում էր, թե ով իր սիրտը կբացի, որ ինքը մտի նրա մեջ, նա կենդանի ասիրելն էր, նա նույնա երեք այսօր հավիտյան ուղղա։ Սիրելիա, Քրիստոսով եղբայր կուներ հարազատներ, կգա, որ մենք դեմ արդեմ դիտեսնենք Հիսուսին, բայց հիմա Դադաստանի օրը չի, հիմա պատժելի օրը չի, հիմա ներման, շնորման, կալման օրը, դարձի եկեք եղբայրներ կուրեր, ովքեր որ իրան սիրտը կազրացածա չի կարողանում աղոթել, ասմա մինակ թող իմ անունը կանչեն, կանչեն սրտանց, ես կարող եմ նրանց բժշկել, ես կարող եմ նրանց կյանք տալ, ես կարող եմ նրանց փրկել, սիրելի քույր եղբայրներ, ձեր նստած տեղը կանչեք նրան, այո, կանչեք, նա կենդանի է, լսում ա ձեզ, նա ձեր սրտի ամեն մի ծալքերը տեսնում ա, մեր խորհուրդները հեռվից իմանում ա, նա տեսնում ա, մենք ինչ սրտով ենք, ահագում իրան սիրելներ, ես ուղղակի մի փոքր ուզում եմ որոշ հետուսուսման համար որոշ բաներ ասել, որպեսզի մենք Աստծո խոսքի հետ շատ մոտիկ լինենք, շատ մոտիկ, մենք բոլորս սերմնացանի առակները գիտենք, Մատթեոսի 13 գլխում ագրված, Մարկոսի 8-րդ գլուխը եւ Ուկասի Մարկոսի 4-րդ գլուխը եւ Ուկասի 8-րդ գլուխներում ուղղակի ուզում եմ, որ մեր բոլորիս համար այս օրը լինի շատ օրհնյալոր, երանի բոլորս կարողանան գրկել Հիսուսի ոտքեր այսօր խաչի մոտ, հաջողվի մեզ այդ աղոթքը անել, հարվել իր կրծքին, չկա Քրիստոսի կրծքից բացի ուրիշ մի լավ տեղ, երիտասարդական բոլոր ցանկությունները, այս երջանկությունները, աշխարհիկ բաները Քրիստոսի կրծքի մեջ, կա մի բան, որ աչք չի տեսել, կա մի բան, որ ականջ չի լսել, կա մի բան, որ մարդու սրտի մեջ չի ընկել, բայց Քրիստոսի մեջ կա, փառք, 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 փառք իրեն սիրելիներ, փառք տվեք ձեր սրտերում, եւ տեսեք, մենք բոլորս էլ փշերով լցված մարդիկ ենք, մեր մեջ ամեն գարշություն, մարդի սրտից ինչ հալնում, լավ բան չի լինում, մարդի ներսը պարատ հող չի, մարդի ներսը լավ հող չի, ես հիշում եմ իմ երիտասարդ ժամանակ, ես տեսնում եմ, որ երիտասարդական ցանկությունները ինձ հաղթում են, ես գնում եմ անգամ, որտեղ տունը հալացում էին դաշտում ծների վրա, ողբալով աղոթում ասում էր Աստված, այս մարմինս նորից հող սարքա, Ադամին ման նոր մարդ արած, որ ոչ մի վատ մի չկանձի, Տերը, նայում արդյոք մենք ուզում ենք, որ Քրիստոսի իսկապես ապրի մեր մեջ, մենք իսկապես ուզում ենք, ես համոզված եմ, ոչ մի մարդ չի կարա քեզ կոտրի, ես էլ եմ համոզված, որ իմ անձի կոտրվելը ոչ մի մարդ չի կարա կոտրի, մի մուրճ կա աշխարհում, որ կարա կոտրի, դա Քրիստոսի խոսքի մուրճն է, ասենք Փառք Տիրոջը, Քրիստոսի խոսքի մուրճը կարող է կոտրել ինձ ու քեզ, գնա այդ մուրճի մոտ, ինչպես հիշում եք Երեմիային Աստված տարավ բրուտագործի տունը, և բրուտագործը բրուտ էր շինում, ասես տես ոնց ավրվավ և նորից շինեց իր ուզածը, գնացեք Հիսուսի մոտ, նա կավրի մեր բոլոր կուրքերը, նրա խոսքի մուրճը ունի զորություն, այսօր այն բաներից, որ Աստված ինձ ազատել է, ինձ մարդիկ չեն ազատել, ինձ ազատել է իր խոսքի մուրճը, որտեղ գրքում գրված է,
ես իմ խոսքը կսրսկեմ բոլոր կուրքերից, բոլոր փողություններից կմաքրեմ։ Մեր ներս ահավոր ժայռեր ալսված, բայց տիրոջ խոսքի մուրճը պարատ հող կանի, աղեք հող կանի, այնպիսի հող կսարքի, որ սատանան չի կարացանի։ Տեր իր սարքած հողի կողքերը չափառ անում։ Հիշում եք, սատանան ոնց ասեց. Դու հոբի չորս կողմը պարիս պես արե, ես չեմ կարանցնեմ։ Տեր երբ որ մենք համաձայնվենք, գնանք վերցնենք սուրբ գիրքը, ծնկի վրա աղերսելով խնդրենք, Հեսուն էլ իմ ու քո նման մարդ եղել, Սամվել Մարգարն իմ ու քո նման մարդ եղել, Սամվելը միթե ինչի խորանի կյանք իրան դուր էր գալիս, մայրը տարի մի անգամ գալիս էր, նա չէր գնում որ հետևից, չէր ասում, երեխեքը ոնց են փողոցի, իմ ախպերները քուրերը ոնց են, խորանից դուրս կյանք չէր տենում Սամվել Մարգարին, խորանից դուրս կյանք չէր տենում Հեսուն, եւ ամբողջ Աստվածաշնչում միայն Հեսուի մասին այսպես զորավոր խոսքեր գրված, Հեսու 24:31 խոսքում, Հեսուի օրոք եւ Հեսուի ետքը եղող Աստծո գործեր գիտող ծերերի օրոք Իսրայելը տիրոջ ծառայություն արեց։ Մովսեսի օրոք չեն ծառայ ժողովուրդը, բայց Իսրայելի օրոք, իս Հեսուի օրոք ծառայել են։ Սամվելի մասին գրած է, Սամվելի օրոք հրշտացիները երբեք չեն հարցակվել Իսրայել ժողովրդին, գրված է տիրոջ խոսքի մեջ։ Սամվելի օրոք երբեք չեն կարողացել տիրոջ ձեռքը նրանց վրա հեղել, Աստուծո խոսքում գրված այդ մասին։ Առաջ Թագավորած 7-րդ գլուխ 10-րդ խոսքում, հրշտացիք կորագլուխ եղան, մեի մնալ Իսրայելի սամաների մեջ չմտան, եւ Սամվելի բոլոր օրերը տիրոջ ձեռքը հրշտացված վրա էր։ Իսրայելի Սամվելի բոլոր օրերը տիրոջ ձեռքը հրշտացված վրա էր։ Սիրելի երիտասարդ եղբայրներ, այն եղբայրները, որ այսօր հավատքի մեջ կան եւ ապրում են, այդ եղբայրները զորավոր չեն, ծովի մեջ ընկած մարդը օվկիանոսի մեջ, երբ որ հենվել է մի փայտի գրկել ամուր, այդ փայտն է իրան պահել օվկիանոսի ծովի վրա, ինքը ուղղակի ամուր ապրել։ Այսօր են եղբայրները, քույրերը, որոնք ամուր են բռնում Աստծո խոսքը, իրանց կյանքից առավել, ինչու համար են համոզվել այդպես։ Ես հասկանում եմ, դուք երիտասարդ եք, աշխարհը գրաբուրի ձեզ, ցանկությունները գրաբուրի, բայց դու պատերազմ եք հակառակվելով դրան, ցանկությունը կգա, մարմինը, բայց դու կխեղդի քո մտքերը։ Ես եղել եմ այդպիսի պահեր, ապրել եմ, անգամ աղոտքի ժամանակ պիղծ մտքեր եք ինձի, աղոթում եմ, այդ պիղծ մտքերը չի եռանում, աղոթում եմ, չի եռանում, աղոթում եմ, չի եռանում։ Ես քեզ ասում եմ, մի ուսատվի, 40 սաղմոսը միշտ հիշի, միշտ հիշի, մի մոռացի, 40 սաղմոսը սպասելով սպասեցի տիրոջը, Աստված, որ մարդի մեջ սկսում է գործ անել, մարդը ոչ մի անգամ ուրիշ բանի չի սպասում, միայն Աստծուն է սպասում։ Եվ ես զգացել եմ իմ կյանքի մեջ, իմ տեղ ինչքան նեղացել է, ես մարդկանց մոտ չեմ վազել, որ մարդիկ ինձ օգնեն, ինչքան իմ տեղը նեղացել է, Աստված իմ մեջ ստեղծել է մի բան, որ միշտ իր ոտը վազեմ, իր ոտքերի տակ արծում թափեմ, իրան սպասեմ, մինչև ինքը գա, եւ ինքը գործ անի մեջ։ Տեսեք, սպասելով սպասեցի տիրոջը,
ծրեցավ ինձ ու լսեց իմ ահակս։ Ես հիշում եմ նոր հոգեի քարոշ չի անում։ Շավար շեղբաներ պաշտամունք անցկացնում։ Ես դրան հետև լաց ելնում։ Ասում Հիսուս, դու ինձ երևի էլ չներես, չսիրես, որտև ես քեզ լավ չեմ ծառայում։ Նոր հոգի էի։ Մի փոքրիկ աղջիկ տեսիլ տեսավ, ասեց, այն դրան հետև նստած, այդ երեխեն պատմեց, Շավար շեղբոր ասեց, տերն ասում էր, դրան հետև նստած, որ լացում անհույս, այդ փոսի մեջ, ընկղված, այլև հույս չունի, Հիսուս իրան ասում է, ես քեզ քո աղոթքը լսում եմ։ Կարող է մարդիկ ասեն, քո աղոթքը չի լսում, Սատանան կարող ասի, բայց մեկը կա, լսում է քո աղոթքը, նա աղոթ լսող Աստված է, սրտի հոգուց հավի աղաք լսող Աստված է։ Ցույց տվեք Սուրբ Գրքում մի տեղ, մեկը, որ սրտի ցավից, սրտի տառապանքից աղակել է Աստված, նրան չի լսել։ Սպասելով, սպասեցի տիրոջը, ծրեցավ ինձ, լսեց իմ աղակս, զիս կորստյան փոսից, տխմալից կավից հանեց, կորստյան, որ լրիվ կորած ես դու։ Մեր վրեջ եղբարը պատմում էր մի անգամի դեպք, ասմա զգում եմ հոգուս աշխարով, որ անթատ իջնում եմ մեղքի հատակը, սենց ոնց որ մի մեծ, ոնց որ փորս լինի խորը, ասմա իջնում եմ, ինչքան իջնում եմ այդ մեղքի խոր հատակը, այնքան աստու նկատմամբ հույսս վերջանում է, ակնկալություններս լրիվ ինձանից ամեն ինչ ծնդում է, ասմա ինչա, ասմա ինձ թվաց ես հավերժ արդեն կորա, երբ որ ասմա ինչա հասա այդ հատակում, տեսա Քրիստոս ընդի սպասում անդեր, որ այդ անդունդի եզրին գրգիք ես փառք տիրոջ։ Եթե այդ անդունդի եզրին գրգեց և այսօր տիրոջ ճանապարհի մեջ դրեց, սպասելով սպասեցի տիրոջը, քուրեր եղբայրներ, Աստված ուզում է, որ դուք միշտ իրան սպասեք, նա կգա, իրա փրկությունը մոտ է, նա երբեք չի ուշացնում, մեզ թվում է, թե ուշանում է, Տերը ամեն բան անում է ժամանակին և այլուջ, ես զգացել եմ դա։ Հիշում եմ, այս տառապանքների մասին, որ մենք խոսում ենք, բանակում էի ես, միանից հալածանք նեղություն, ներսիս տառապանք են քան խորն էր, ես չէի կարում գիշերները քնել, շատ քիչ էի քնում, որտև աղոթքի հնարավորություն չկար, լնում էի դաշտ էի գնում, սկսում էի արցունքով աղոթել, Հիսուս, ես ախր քեզ եմ ուզում, և այդ տառապանքը ներքին, սիրելներ, Աստված տենում է, Աստված նայում է, դու իրան ես սպասում ես աշխարհում, թե ուրիշ բանի, Սատանան միշտ մղում է մեզ հնարքանելու, չսպասել Աստծուն, չսպասել Քրիստոսին, հնարքի դիմել, մարդկանց օգնություն խնդրել, մարդկանց մոտ վազել, բայց Սուրբ Գիրքը գրում է, սպասելով սպասեցի Տիրոջը։ Ես ես Աստված կառուցել է մի բանի մեջ, որ ես միշտ սպասեմ իրան և աղոթեմ, որ ինքը իր արքայությունը կատարյալ կառուցի մեջ, որ ես տեսնեմ, ոչ մեկ ինձի չէր կարող համոզել, որ դու աշխարհի ամենավատ մարդն ես, ոչ մեկը չէր կարող ինձի համոզել, ես կարծում էի Սուրբ Գիրքը, ասում էի, ահա դու ոչինչ ես, քո գործերը ոչինչ են, քեզ ընտրողը պղծություն է, այս համարը ես չէի հասկանում, ասում էի, կարող ես սխալագրած, կարող է ընտրությունը պետք է, որոշ եղբայրներ ասում են, երևի սխալագրած, ես էլ տենց մտածում էի, կարող ես սխալա տպած, բայց սկսի աղոթել, աղոթել, ասում եմ, Տեր Աստված, այ մարգարներ, առաքյալներ, ես իրանց վիճակը հասկացել են, ես բանը ընձի փացել է, ես էլ տեսնեմ, իսկապես այդ մարդ եմ, թե չէ։ Եվ Տերը ինչ ցույց տվեց, ես ուզում եմ պատմեմ սա, որ կառուցում ես Աստված, ցույց տվեց մի անծայրածիր քաղաք, այդ քաղաքը մեղքի շնչով էությամբ լցված էր,
Եվ քաղաքի մեջտեղ մի հատ մեծ զարզելի մեղքից պատրաստված արձան կար։ Այդ արձանը ճիշտ ես էի։ Եվ ճակատին գրված էր բղծություն։ Իսկ արվարձանները մեղքի տեսակներն էր գրված, նույն արձանից սարկած փոքր տեսակով։ Ասեց, այ դու մարդը սա է, այսի դու ես։ Եսի մարդը չինձի ապացուցել, ես ինձի Աստված ապացուցել։ Կարող եմ մարդ եմ, ինչ որտեղ սխալվում եմ, բայց իմ հոգու խորքում, որ գնում իմ ներքին սենյակ, այդ սույնը այնքան խորն է իմ սրտում կառուցված, որ ես ոչ մեկի չեմ ուզում մեղադրել, ոչ մեկի արհամարել չեմ ուզում, միայն ինձ եմ ուզում արհամարեմ, այս կառույցը ես չեմ արեի մեջ, այս կառույցը Տերն է անում։ Ես իմ այստեղ, որ իղբանեմ ասի խոսելու կնա, ես հենց բեմ բարձրանում իմ ուշադրությունը իմ ներսի վրա, հանգած իմ ներսում ես Քրիստոս ինչ վշտացնեմ, հանգած իմ ներսում ես իրան չարամարեմ, հանգած իմ ներսում իրան նկատմամ, որևէ սխալ չանեմ քարոզելու պահին անգամ, իմ կերակուրը, իմ հայացքը, անգամ այն աղոտքի պահին իմ հայացքը չեմ ուզում կտրվի իրանից, որտեղ ես խորը ամուսված եմ, կյանքը ամենակատարյալ իմաստով ինքն է, ես առանց իրա գիտեմ, որ մահվան մեջ եմ, եթե մի վարկյան Քրիստոս ի մեջ չապրի, ես հավիտենական դժող կառաջանայի մեջ, ես դա հասկանում եմ հոգով սիրելի հարազատներ, եւ այսօր ուզում եմ, որ դուք որպես Քրիստոսով հարազատ քուր եղբայրներ շատ հոգևոր փորձեր չունեք, շատ երիտասարդ եք, Սիս Կորսյան փոսեն, տղմալից կավից հանեց ոտքերս վեմի վրա ամրացուց, քայլվածքս հաստատեց, քո ոտքերը վեմի վրա ես չեմ կարա հաստատել, ոչ էլ որևէ առաքյալ կամ հովի, քո հոգևոր ոտքերը Աստծո տան մեջ հաստատողը Տերն է, տան մեջ Քրիստոսի մեջ քեզ տնկողը հաստատողը Տերն է, և քո ոտքերը հաստատի վեմի վրա, վեմ Քրիստոսն է, Աստված ուզում է քո ներսը, քո հոգու ներսը հաստատվի Քրիստոսի վրա, և դու հագած ես։ Այսօր շատ համարներ կան Աստծո գրքում գրված, շատ խոսքեր կան գրված, բայց մի խոսք կա, որ շատ կարևոր է, հինը հանի քո վրայից նորը հագի, հինը հանի նորը հագի, այսօր պետք է անի, իմ հոգու էության միջից Սուրբ Հոգով մկրտվելը դեռ չի նշանակում դու հինը հանեցիր, քո մեջ նորը ծնվում է, որպեսզի այդ նորը օգնի քեզ, միտքդ բացի, խոսքը բացի, որ դու սրտանց հավատաս Քրիստոսի խաչելությանը, որ հինը խաչել է, որ դու հավատքով կարանաս հանես ու սրտանց հագնես Քրիստոսին։ Այսօր ով կարա քո վրայից հանի հինը, հինը հանել, նորը հագնել։ Սա արդեն նոր դրանից հետո գիտեք ինչ է գրված, նորի մեջ հաստատվելուց հետո գիտեք ինչ է գրված, Քրիստոս հավատքով բնակվի ձեր մեջ, ու դուք սիրով արմատացած հաստատած լակ, որ կարնակ հասկանալ նրա սերը սուրբերի հետ։ Ուրեմն մենք պետք է այնպիսի հոգևոր ապրումներ ունենանք, որ հինը, որ խաչելա Քրիստոս, մեր վրայից հանենք, հագնենք, սա անում է մեր հոգու աշխարհում հագնենք Քրիստոսին, Քրիստոսի որ հագնես, նոր կհասկանաս, Պողոսը դրա համար ասում է, ամեն բան աղբամարելով Քրիստոս շահեմ, որ իրա մեջ գտնվեմ, որ ճանաչեմ զանիկա անոր հարության զորությունը, անոր չարչաներ հաղորդլամ, որ հասնեմ մահվան կերպարանք հագնելու։ Տեսնում եք,
Es mahvan կերպարան կակնել իտկան հեշտ պրոբլեմ, հեշտ հարց չի, բտի դու Քրիստոսի մեջ մտնես սավատքով, Քրիստոս հակնես, Քրիստոսի հարության սրությունը ճանաչես, որ նա կես հաստատին նորի մեջ, որ դու էր նոր մարդ հակած, Քրիստոսը միայն կարա խաչելության գնա, Քրիստոսը միայն կարա կես խաչելության տանել, դու չես կարա քեզ խաչելության տանես։ Պետրոսը կարացավ տանել իրա։ Ո՞վ է կարացել իրան խաչելության տանել։ Քեզ խաչելության տանողը խաչյալն է էլի։ Սա պետք է միտք առնես։ Դու չես կարա տանել քեզ խաչելության։ Դու այդպիսի քաջություն չկա քո մեջ, այդպիսի զորություն չկա քո մեջ, որ քեզ տանի խաչելության։ Չալը կարա իրա հոգով ես տանի խաչելության։ Որ Պողոս առաքյալը ամեն օր Քրիստոսի մահը ուզում էր գրեր, նշանակումա նա հակել էր Քրիստոսին, և Քրիստոսին հակնելով բացի ոչ թե միայն գնացել էր հին մարդի խաչելության, նա ավելի էր առաջ գնացել, ես ուզում եմ առաջնել ցույց տամ, անոնք են Քրիստոսիները, որյանց բնական կիրքերն ու ցանկությունները խաչանեցին։ Տեսեք ինչքան առաջ գնաց է։ Հին մարդի խաչելությունը հակնելով Քրիստոսը խաչելա եւ գնացել առաջ։ Նոր մարդը ինքան սրավորը հակած, ինքան ամուր, ինքան ամառնացած իր մեջ, որ բնական կիրքերն ու ցանկություններն էլ են խաչված։ Սա է մեր ապագան, եւ ասոնք պետք է հափշտակվեն, գրացա։ Ասոնք են Քրիստոսիները, որ իրանց անձերը խաչանեցին բնական ճիրքերով, ցանկությունով հետո։ Ասոնք են Քրիստոսիները, եւ հափշտակությանը մասնակցում են Քրիստոսիները։ Սիրելի, բայց մեկ է գելա քո մեջ, Քրիստոսի հոգին քո մեջ, նա մի հուսադրիր, սպասելով սպասիր ճոճը, հակիր, Սուրբ Հոգու աղոթքին մխվիր, Սուրբ Հոգու կյանքին մխվիր, խոսքի վրա պարապիր, խոսքի խորանը մտի, քո ուրախությունը խոսքի խորանում լինի։ Ես մինչև այսօր այն օրվանից ես հիշում եմ մեր ավակ եղբարներից ռուս Պավել Ստեփանովիչ, որը որ 80 տարեկանում վերջերս 85 տարին ննջեց, նա չէր ամուսնացել եւ Հայաստանում էր շատ տարիներ առաջ, նա սո խոսք շատ ուժեղ գիտեր, շատ լծված էր, եւ ասացեցինք իրան, թե ինչպես ես, որ այսպես մենք, որ ասում էր, մենք չենք կարում տեղերը գտնենք, ինք անգիր ասում էր այդ տեղերը, ասես ծնկի վրա ես աղոտ կաղաչանք եմ արել, մի խոսք էլ որ բացվելա գրել եմ, աղոթել եմ, մինչև այդ խոսքը մարմնանա իմ մեջ, եւ այդ խրատը ինձ մեծ օգուտ տվեց։ Ես սկսեցի գիշեր ցերեկ ծնկի վրա կարդալ ու աղոթել, եւ ինչեր այսօր կարդում աղոթում եմ, եւ այդ խոսքը մուրճիպես կոտրում է ինձ եւ շինում է իր ուզածը։ Ես ձեզ աղաչում եմ Քրիստոսով, գնացեք Աստծո խոսքի խորանը մտեք, Հեսուպես կմեծանանք մենք, Սամվելիպես կմեծանանք մենք, եւ երկինքը կբացվի մեզ իր ամբողջ ճոխությամբ, եւ Պողոս առաքյալի խոսքը կկատարվի կաղաչեմ Սուրբ Հոգուսորությամբ, շնորհքի ճոխությամբ, հաստատին ձեզ ներսի մարդի մեջ, տիրոջ աննա փառավորվի, ամեն։